Ինչպես կարող են արհեստական բանականությունն ու խելացի տեխնոլոգիաները փոխել ձկնաբուծական տնտեսությունները, հնարավորություն տալով խնայելու ջրային ռեսուրսները, ժամանակը, նվազեցնելու մարդկային գործոնի ազդեցությունն ու ապահովելու ավելի բարձր արդյունավետություն։ Հենց այս խնդիրների լուծման է ուղղված ԻԱԿՎԱ ծրագիրը, որը համախմբել է Հայաստանի, Ռումինիայի, Բուլղարիայի, Հունաստանի, Վրաստանի և Ուկրաինայի գործընկերներին։ Նպատակը զարգացնել ոլորտի տարբեր շահառուներին, հիմնական մեր գործիքները դրանք կլինեն արհեստական բանականությունը, թվային հարթակը, կստեղծենք հնարավորություններ շահառուներին նոր կապեր, համագործակցության հնարավորություններ ստեղծել, ոչ միայն այս 6 համագործակցող երկրների հետ, այլ նաև Սևծովյան տարածաշրջանի այլ երկրների հետ։ Ծրագիրը պաշտոնապես մեկնարկել էր այս տարվա մայիսին Ռումինիայում։ Հայաստանում այն իրականացնում է ագրոբիզնեսի հետազոտությունների և կրթության միջազգային կենտրոնը։ Հայկական բաղադրիչի հիմնական ուղղություններն են աջակցություն կայուն ջրային տնտեսության և նորարարական կարողությունների զարգացմանը, նաև թվային լուծումների կիրառմանը։ Արհեստական բանականության դերը այս ոլորտում հիմնականում կայանում է նրանում, որ կարողանանք ստանալ այնպիսի տվյալներ, դատաներ, որ հենց արհեստականության բանականության գործիքի միջոցով դրանք վերլուծության կենթարկվեն, տարբեր փորձերը կհամատեղվեն մի հարթակում, մի թվային հարթակում եւ կենթանի, լայվ այսպես ասած, կկարողանան լուծումներ առաջարկել ֆերմերների համար, որոնք որ կլինեն արդի եւ կլինեն կիրառական ամենակարևորը գործնական նշանակություն կունենան։ Ստեղծվող թվային հարթակը կապահովի ակտիվ հաղորդակցություն տարբեր երկրների ձկնաբույծերի միջև, հնարավորություն տալով նրանց ներկայացնելու իրենց գիտելիքներն ու հաջողված լուծումները։ Ծրագրով նախատեսվում են նաև այցելություններ ձկնաբուծության ոլորտում առաջատար երկրներ, տեղում լավագույն փորձին ծանոթանալու նպատակով։ Մեկնարկային հանդիպմանը Ռումինիայում գործընկեր երկրներն արդեն մշակել էին առաջիկա 3 տարվա ճանապարհային քարտեզ։ Հիմա արդեն սկսել են քննարկումները նաև հայ ձկնաբույծների հետ։ Ինչպես միջազգային ոլորտի փորձառուները, այնպես էլ հենց ակվաֆերմերությամբ զբաղվող հենց ֆերմերների ներգրավվածությունը ծրագրում մշակել ենք պլան, թե ինչպես ենք առաջ գնալու, ինչպես ենք ծրագրի տեսանելիությունը բարձրացնելու եւ շատ լիահույս եմ, որ մեր հենց ֆերմերները եւ այլ ոլորտի շահառուներ հետաքրքրված եւ ներգրավված կլինեն ծրագրում։ Հայկական կողմը ծրագրով նախատեսում է ներդնել շրջակա միջավայրի մոնիթորինգի և իրական ժամանակում տվյալների հավաքագրման համակարգեր, իրականացնել աշխատաժողովներ ու հեռավար ուսուցման նախաձեռնություններ, ինչպես նաև աջակցել բիզնես ինկուբատորների և ձեռնարկատիրական նախաձեռնությունների զարգացմանը, միաժամանակ խթանելով շահագրգիռ կողմերի ներգրավվածությունն ու քաղաքականության մակարդակով գործակցությունը։ Ծրագիրը համաֆինանսավորում է Եվրամիությունը։ Ծաղկանուշ Միրզոյան, Ռոմիկ Խաչատրյան, Հյուրեր։